Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, նոր տիպի կորոնավիրուսի հետ կապված համաճարակային իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում ցավոք շարունակում է մնալ ծանր, թեև կարող ենք ասել, որ մենք ունենք բավականին կայուն իրավիճակ, սակայն խնդիրն այն է, որ մենք ոչ մի երաշխիք չունենք, որ այս կայունությունը կպահպանվի եւ հետեւաբար մեր միակ գործիքը հակահամաճարակային խստիվ կանոնները պահպանելու մեջ է, հնարավորինս համատարած եւ Հայաստանի Հանրապետության բոլոր բնակիչների կողմից եւ մենք շարունակում ենք լայնորեն քարոզչություն տանել, իրազեկման աշխատանքներ տանել, որպեսզի մեր հայրենակիցները պահպանեն 3 պարզ հակահամաճարակային կանոններ, առաջինը ամենուր կրել դիմակներ, բացի նվազագույն սահմանված դեպքերից եւ պահպանել սոցիալական հեռավորությունը եւ ախտահանել պարբերաբար ձեռքերը, կարող եմ արձանագրել, որ ըստ էության այն խնդիրը, որ մենք դրել էինք, լուծվում է եւ դիմակների գները շուկայում ընկնում են եւ դրանք ամեն շաբաթվա հետ դառնում են ավելի մատչելի, հաջորդ ուղղությունը, որով մենք առաջ ենք շարժվում, առողջապահական կարողությունների զարգացումն է, որպեսզի մենք հնարավորինս բարձրորակ ծառայություններ առողջապահական կարողանանք մատուցել կորոնավիրուսով վարակված մեր հայրենակիցներին եւ ես տեղեկացրել եմ երեք նաեւ իմ Facebook-յան էջի միջոցով, որ մենք բավականին մեծ թվով թթվածնային սարքերի ձեռքբերում ենք ունեցել պետական բյուջեի միջոցների հաշվին եւ ես ուզում եմ խոսքը փոխանցել առողջապահության նախարարին, որպեսզի նա ներկայացնի, թե այդ ձեռքբերումը ինչ է փոխում մեր կյանքում եւ գնահատական տա ընդհանուր համաճարակային իրավիճակին, որը մենք այսօր ունենք։ Համեցեք, պարոն Թովոս։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի հայրենակիցներ, ուզում եմ մինչև առողջապահական համակարգի կարողությունների շարունակական զարգացմանը անդրադառնալը, խոսել իհարկե իրավիճակի մասին, հիվանդությունով պայմանավորված։ Մենք կարծես թե ամեն օր արձանագրվող դեպքերի բացարձակ թվի առումով բավական կայուն վիճակում ենք, այսինքն օրական արձանագրվող դեպքերը բացառությամբ երեկվա դեպքի, երբ որ շատ քիչ հարաբերականորեն քիչ, մոտ կրկնակի անգամ քիչ տեստեր էին արվել, տատանվում է մոտավորապես 500-ից 600-ի շրջանակներում եւ այդ իմաստով իհարկե կարծում եմ, որ իրավիճակի ավելի բարդացումը կարող ենք արձանագրել, որ դեռ տեղի չի ունեցել։ Դա կարծում եմ մեր վերջի շրջանի հակահամաճարակային միջոցառումների արդյունք է նաև, երբ որ մեր քաղաքացիները անսալով մեր կոչին իշխանությունների, կոնկրետ վարչապետի, մեր առողջապահության նախարարության ավելի ակտիվ սկսեցին կրել դիմակներ, ավելի շատ տեղերում, ավելի շատ իրավիճակներում, ավելի հաճախ սկսեցին լվանալ իրենց ձեռքերը եւ գրեթե ավելի շատ իրավիճակներում փորձեցին պահել սոցիալական հեռավորությունը։ Եվ միայն դրանում է փաստացի եւ նաեւ մենք ենք դա զգում իրավիճակի շտկման բանալին։ Այսինքն նույնիսկ այս կայուն վիճակի լավ իմաստով մեղավորը մեր կանոնները պահպանելն է։ Հետևաբար մենք պետք է շարունակենք կանոնների պահպանումը, որպեսզի ունենանք արդեն ավելի ցածր թվեր։ Ինչու է շատ կարևոր թվերի ցածրացումը, որտեղ նույնիսկ առողջապահական մեծ հզորությունների պայմաններում մենք գիտենք, որ վարակված անձանց ինչ որ տոկոս, եւ բարեբախտաբար դա դեռ Հայաստանում շատ փոքր տոկոս է, աշխարհում լավագույն տոկոսներից մեկը դժբախտաբար մահանում է։ Այսինքն մենք գիտենք, որ եթե այսօր արձանագրվել է 320 դեպք, ապա դժբախտաբար նույնիսկ ամենաբարձր որակի ու պատշաճ բուժօգնության արդյունքում միևնույն է մոտավորապես 1.5-1.6% այդ քաղաքացիներից մահանալու է, այսինքն օրինակ 5-6 հոգի ամեն դեպքում մահանալու է այս քաղաքացիներից։ Եվ հենց դրանով է պայմանավորված, որ կարևոր է ոչ միայն պատշաճ բուժօգնություն մատուցելը, այլև այդ թվերը փոքրացնելը, որ մենք ունենանք քիչ մահացություն այս հիվանդության արդյունքում։ Անդրադառնալով հզորությունների զարգացմանը, այո, մենք երեք
մեծ ձեռքբերում ենք ունեցել, որը իհարկե արվել էր մոտ 2 շաբաթ առաջ, սակայն տեղափոխման եւ արտադրության հետ կապված ժամանեց 3 Երևան, 3 առաջի օրը գիշերը ու հենց օդանավակայանից շատ օպերատիվ կերպով բաշխվեց Հայաստանի գրեթե բոլոր կորոնավիրուսով զբաղվող հաստատված դեպքերով եւ կասկածելի դեպքերով զբաղվող հուշհաստատություններին ու դրա արդյունքը մենք տեսանք հենց 3 երեկոյան։ Մենք ամեն օր, երբ որ հայտնում էինք, թե քանի քաղաքացի ունենք հոսպիտալացման կարիք ունեցող, այդ թիվը հիմնականում վերջի 1 շաբաթվա ընթացքում տատանվում էր 150-ից 200-ի շրջանակներում, որոնց մի մասը գտնվում էին տանը, այսինքն տանն էին սպասում հոսպիտալացման եւ մյուս մասը գտնվում էին այլ բժշկական կենտրոններում։ Եվ 3 երեկոյանից մենք փաստացի տանը սպասող քաղաքացի որպես այդպեսին չունենք, այսինքն այն քաղաքացիները, որոնց մոտ հաստատվում է կորոնավիրուսային հիվանդություն եւ նրանք կարիք ունեն հոսպիտալիզացիայի, իրանց առողջական վիճակով պայմանավորված, նրանք հրատապ հոսպիտալացվում են եւ այս առումով մենք կարող ենք ասել, որ այդ խնդիրը լուծված է։ Հաջորդ խնդիրը մնում է որոշ բուժհաստատություններից դեպի կորոնավիրուսային հիվանդությամբ զբաղվող հիվանդանոցներ տեղափոխումը, դա նույնպես մոտ օրերս կլուծվի, այսինքն մենք այդ առումով հիմա բավական բարվոք վիճակում ենք եւ պետք է ամեն ինչ անենք այդ իրավիճակը պահելու համար։ Նաեւ վաղը եւ մյուս օրը եւս մի քանի բժշկական հաստատություններ կմիանան իրենց մահճակալներով եւ նաեւ ռեանիմացիոն մահճակալներով կորոնավիրուսի դեմ պայքարի այս նորաստեղծ համակարգին, մեծ ծավալ կավելանա Դիլիջանի բժշկական կենտրոնում, որտեղ մի մասն է շահագործված եւ Արմենիա բժշկական կենտրոնը կմիանա վաղը չէ մյուս օրը համակարգին 50 մահճակալով եւ 8 վերակենդանացման մահճակալներով պրոցեսները դանդաղում էին հիմնականում այս թթվածնային համակարգերի մատակարարումների հետ կապված միանալու փուլի մեջ են նաև Սպիտակի բժշկական կենտրոնը ամբողջությամբ եւ Մարտունու բժշկական կենտրոնի մոտ 50 մահճակալները միացել է արդեն Վեդու բժշկական կենտրոնը, այսինքն ըստ էության կրկին ուզում եմ շեշտել, որ սա մի աննախադեպ մոբիլիզացիա է առողջապահական ռեսուրսների, թե մարդկային, թե շենքային, թե սարքավորումների, թե ֆինանսական ուղղված բոլոր կարիք ունեցող քաղաքացիների բուժմանը, որը սակայն երբեք չպետք է փոխարինի հակահամաճարակային միջոցառումներին։ Նաև ուզում եմ որպես ամփոփում ներկայացնել, թե ծանր եւ ծայրահեղ ծանր վիճակում քանի քաղաքացի ունենք, ինչը նույնպես ցույց է տալիս իրավիճակի լրջությունը, թեկուզ եւ կայուն, սակայն դեռ ծանր լինելը։ Այս պահին ունենք ծանր վիճակում 504 քաղաքացի, ծայրահեղ ծանր վիճակում 123 քաղաքացի եւ թոքերի արհեստական օդափոխության միացված 44 քաղաքացի, այսինքն գումարային 627 քաղաքացի գտնվում են ծանր եւ ծայրահեղ ծանր վիճակում, ինչը շատ մտահոգիչ է եւ կրկին անգամ կոչ եմ անում այս վարքագիծը որդեգրել որպես երկարատև վարքագիծ եւ ոչ թե կարճատև մի օրյա կամ պարզապես չտուգանվելու համար արվող քայլեր, խոսքը դիմակների կրման մասին է, խմբով չհավաքվելու եւ ձեռքերը լվալու եւ պատրաստ լինել այսպես ապրել այնքան ժամանակ, քանի դեռ ամբողջությամբ այս մարտահրավերը վերացած չէ ոչ միայն Հայաստանից, այլև ամբողջ աշխարհից։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Թորոսյան, իսկապես նկատելի է, որ մեր ավելի ու ավելի մեծ թվով քաղաքացիներ են հետևում հակահամաճարակային կանոններին, բայց քանի դեռ մենք թվերի էական շրջադարձային նվազում չունենք, չենք կարող ասել, որ բավարար չափով ենք հետևում հակահամաճարակային կանոններին եւ ելի տվյալ դեպքում գործիքը, որը մենք պատկերացնում ենք, որը պետք է մեզ օգնի հակահամաճարակային համընդհանուր շարժման մեջ է, որպեսզի հնարավորինս մեծ թվով մարդիկ ներգրավված լինեն դրան։ Ենթադրաբար հիմա մեր վարակի տարածման գործակիցը 1.3 է, 1.1-ի շրջանակում, այսինքն մեկ հիվանդ մարդը, վարակված մարդը վարակում է 1.1 մարդու, 10 հոգին 11 մարդու, բայց ես ուզում եմ սրա հակադարձ բանաձևը առաջարկել, որ ամեն 10 հոգին, ովքեր պահպանում են հակահամաճարակային կանոնները, իրենք եւս 10 հոգու, այսինքն մի հոգին եւս մի հոգու, եւս 2 հոգու,
հետևականորեն աշխատի դրդի քաջալերի, որպեսզի նա նույնպես պահպանի հակամաճարակային կանոնները։ Ես իմ փորձից կարող եմ ասել, որ դիմակներ բաժանելու այդ process-ը շատ օգտակար է եւ նաեւ բոլոր նրանք, ովքեր այդ հնարավորությունը ունեն, չնայած այսօր Կարմիր խաչի հետ մոտ 1000-ից ավել կամավորներ ամեն օր անում են այդ գործը, բայց նրանք, ովքեր հնարավորություն ունեն օրվա մեջ 5 րոպե տրամադրելու թեկուզ 10, 20, 30 դիմակ բաժանելու են քաղաքացիներին, ովքեր չեն կրում դիմակ կամ ակնհայտորեն մաշված դիմակներ են կրում, դա շատ օգտակար կլինի։ Սիրելի հայրենակիցներ, դուք տեղյակ եք, որ մեր միջազգային շատ գործընկերներ աջակցություն են ցուցաբերում Հայաստանին, նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ աջակցության համար, գիտեք, որ նախորդ շաբաթ Ֆրանսիայից բժիշկների խումբ է ժամանել եւ որոնք գործունեություն են ծավալում Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում, վնասվածքաբանության եւ օրթոպեդիայի գիտական կենտրոնում եւ Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի ինֆեկցիոն մասնաճյուղում, եւ ես ուզում եմ հիմա խոսքը փոխանցել Ֆրանսիայից ժամանած բժշկական թիմի ղեկավար Փարիզի հիվանդանոցի ռեանիմատոլոգ պրոֆեսոր Ալեքսանդր Մինյոնին։ Համեցեք պարոն։ Bien, merci beaucoup, Monsieur le Premier ministre. Շատ շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ C'était un immense honneur d'être reçu en Arménie pour essayer de vous aider dans la gestion de cette crise Covid. Մեծ պատիվ էր մեզ հյուրընկալվել Հայաստանում եւ կարողանալ աջակցել Հայաստանին COVID համաճարակի համատեքստում։ Votre accueil a été remarquable. Մենք շատ շոյված ենք, դուք մեծապես մեզ ընդունեցիք։ Et nous avons été heureux de pouvoir essayer de contribuer à aider autant que possible votre pays. Եվ կարող եմ գոհունակություն հայտնել, որ որքան հնարավոր էր մենք կարողացանք աջակցել, օգնել եւ կիսվել մեր գիտելիքով եւ որքանով դա եղավ նպատակահարմար, շատ գոհ ենք դրա համար։ Ce d'autant que les 10 personnes qui m'accompagnaient n'étaient aucunement d'origine arménienne et que je crois savoir qu'il y a toujours un peu d'arménien dans les individus. Առավել եւս իմ պատվիրակության ներքո, որը բաղկացած էր 10 հոգուց, ոչ ոք հայ չէր, բայց կարծում եմ, որ բոլորը շատ հայեցի մոտեցան հարցին եւ կարծում եմ, որ յուրաքանչյուր ոք ինչ որ մի հայի արյան նշույլ ունի իր արյան մեջ։ Il y a une deuxième mission qui va nous suivre à partir de mercredi. Հաջորդ առաքելությունը կժամանի Երևան չորեքշաբթի օրը եկող։ Avec cette fois beaucoup de gens de la diaspora arménienne. Այս անգամ այս առաքելության շրջանակներում ներգրավված կլինեն հայ սփյուռքից մեծ քանակությամբ մասնակիցներ, qui sont très heureux de rejoindre le pays et d'aider. Որոնք շատ ուրախ են ժամանել Հայաստան եւ կարողանալ օգնել։ Je ne peux que répéter les messages du Premier ministre et du ministre de la Santé. Կարող եմ այս պահին պարզապես կրկնել այն ուղերձները, որոնք արդեն իսկ ասվել էին պարոն վարչապետի կողմից եւ առողջապահության նախարարի կողմից։ Le respect des mesures, le masque, l'hygiène, la distanciation sociale sont fondamentaux. Հակահամաճարակային բոլոր կանոններին հավատարիմ մնալը հիմնարար ուղերձն է եւ հիմնարար լծակն է այս հիվանդությունից կարողանալու ազատվելու։ 100 nouveaux malades, 15 malades à l'hôpital, 5 malades en réanimation, 2 décès. 100 նոր վարակվածներ, ուրեմն վարակում են 15, նպաստում են դրան, որպեսզի 15 մարդ գտնվի հիվանդանոցում, որից 5-ը անպայման կգտնվի ռեանիմացիայում եւ որոնցից 2-ը անպայման կմահանան։ Այդպես է դինամիկան։ Les médecins, les infirmières, les soignants d'Arménie sont remarquables. Հայաստանում բոլոր այն բժիշկները, որոնց ես հանդիպեցի, իսկապես մեծ տպավորություն թողեցին ինձ վրա։ Ils travaillent énormément, sont déjà fatigués, mais continuent avec beaucoup de générosité et de solidarité
à s'occuper de manière extraordinaire des patients. Նրանք շատ հոգնած են արդեն իսկ ուժասպառ են, բայց աշխատում են այդուհանդերձ օրնի բուն, աշխատում են գիշեր ու զոր եւ աշխատում են սոլիդարության համատեքստում։ Il y a une bonne nouvelle récemment dans la possibilité d'utiliser un nouveau médicament que vous avez en Arménie qui s'appelle la dexaméthasone. Կա նոր լուր դեքսամետազոն դեղամիջոցը հնարավոր է արդեն օգտագործվի նաև Հայաստանում, քանի որ այն արկա է Հայաստանում, որը օգնում է այս հիվանդության բուժման processus-ում։ Mais comme le Premier ministre l'a rappelé, c'est une longue histoire. Il faut tenir, ce n'est pas une sprint, c'est un marathon. Սակայն ինչպես նշեց պարոն վարչապետը, այս հիվանդությունը երկար ամիսների պատմություն ունի եւ այնպես չէ, որ այս դեղամիջոց է, որը անպայման ամենչապես է օգնելու եւ ամենչապես մեզ ազատելու է այս պատուհասից։ Et je souhaite bon courage et bonne chance à l'Arménie. Եվ ես ցանկանում եմ Հայաստանին հաջողությամբ փսակել այս գործը։ Հարգելի պարոն Մինյոն, խնդրում եմ իմ անունից, մեր ժողովրդի անունից, մեր կառավարության անունից իմ շնորհակալության խոսքերը փոխանցել ձեր թիմի ներկայացուցիչներին եւ ուզում եմ նաեւ այս առիթը օգտագործել իմ շնորհակալությունը հայտնել բոլոր այն օտարերկրյա բժիշկներին, ովքեր ժամանել են կամ ժամանում են Հայաստան մեզ օգնության ձեռք մեկնելու, նաեւ այն երկրներին, ովքեր տեխնիկական կամ այլ աջակցություն են ցուցաբերել Հայաստանին։ Ես ընդամենը ասեմ պարոն Մինյոնի ասածին ի հավելում, որ դեքսամետազոն, ճիշտ ասացի անունը, դեքսամետազոն դեղամիջոցը հենց առաջին օրերից Հայաստանում կիրառվել է եւ մենք նաեւ քննարկել ենք, որ այդ դեղամիջոցի պակաս Հայաստանում չկա, շուկայում առկա է, ընդ որում դա բավականին, ինչքան հասկացա, մատչելի դեղամիջոց է, թանկարժեք դեղամիջոց չի համարվում եւ հույս ունենք, որ այդ նախարարը ինձ այսօր պարզաբանեց, որ դեղամիջոցը ճիշտ է, հենց առաջին օրերից կիրառվել է, բայց դա կիրառելու որոշումը հիմնականում բժշկի որոշման շրջանակում է տեղի ունեցել, բայց հիմա քանի որ դրա հետ կապված ավելի շատ արձագանքներ կան, ենթադրվում է, որ մեր երկրում նույնպես այդ դեղամիջոցի օգտագործման ծավալները եւ շրջանակը կընդլայնվեն։ Այժմ հարցերը խնդրեմ։ Բան կար ավելացնել։ Ճիշտ է, իմ մտքով էլ անցավ, խնդրում ենք դա պետք է դա ինչքան հասկացա հորմոնային դեղ է եւ դա կարելի է կիրառել միայն բժշկի կողմից նշանակվելու դեպքում, այսինքն դա որևէ պարագայում կանխարգելիչ նպատակով եւ այլն որևէ ձևով չօգտագործեն, բայց դա դեղատոմսով չի դուրս բերվում։ Այո։ Խնդրում ենք ամեն դեպքում ինքնաբուժությամբ չզբաղվել։ Ազատություն ռադիոկայանից Արտակ Համբարձումյանը հարցնում է. Պարոն վարչապետ, համավարակի նահանջ դեռ չի նշмарվում, դրանով պայմանավորված արդեն 3 անգամ երկարաձգվել է արտակարգ դրության ռեժիմը։ Ձեր որոշ ընդդիմախոսներ պնդում են, որ դուք օգտագործում եք համավարակի այս բարդ փուլն ու արտակարգ դրության ռեժիմը քաղաքական հարցերի լուծման համար։ Մասնավորապես նշում են ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանի դեմ քրեական հետապնդման իրականացումն ու Սահմանադրական դատարանի ճգնաժամը խորհրդանում լուծելու նախաձեռնության արագ իրականացումն այն պարագայում, երբ հավաքներն արգելված են ու մարդիկ չեն կարող փողոցում դժգոհություն արտահայտել։ Հայտնի է, որ խորհրդարանական ընդդիմությունը քննարկում է հավաքների ազատության սահմանափակման հարցով Սահմանադրական դատարան դիմելու հնարավորությունը։ Գիտեք, իսկ ով է ասել, որ դուք ասիք, որ հավաքները սահմանափակված են, այո, հավաքները սահմանափակված են եւ արտակարգ դրության ռեժիմի մասին օրենքով հավաքներ անցկացնել չի կարելի, բայց ով է ասել, որ այդ պոտենցիալ հավաքի մասնակիցները պիտի պարտադիր դժգոհություն արտահայտեին գործող կառավարությունից, իսկ ով է ասել, որ այդ պոտենցիալ հանրահավաքի 5 կամ 10 կամ 20 անգամ ավելի մեծ թվով կամ 100 անգամ ավելի մեծ թվով մասնակիցներ դժգոհություն չպիտի արտահայտեին որոշ կոռուպցիոներների գործունեության հետ կապված։ Իսկ ընդհանուր առմամբ կարծում եմ սա պետք է հաշվի առնել եւ կարծում եմ քիչ չեն են մարդիկ, պետք է շնորհակալ լինեն այն մարդիկ, ոմանք, որ Հայաստանում արտակարգ դրություն է
եւ հավաքներ անելու հնարավորություն չկա, հակառակ դեպքում օրինակ կարծում եմ հեղափոխության կողմնակիցները առնվազն մի քանի դեպքերում զանգվածային հավաքներ կանցկացնեին եւ իրենց խոսքը կասեին մի շարք կոնկրետ դեպքերի, անձանց եւ շրջանակների գործունեության կապակցությամբ։ Ես թույլ տվեք նաեւ արձանագրել, որ որոշ, այսպես ասած, այդ կարգի մեկնաբանություններ տվող շրջանակներ գերագնահատում են Հայաստանում հանրահավաքներ իրականացնելու իրենց ուժը, որովհետև եթե հանրահավաք ասելով նրանք նկատի ունեն սահմանափակ թվով մարդկանց 10,000 դրամով հրապարակ բերելը եւ նրանց հույսը դրա վրա է, ապա նրանց հույսերը շատ արագ կփլուզվեն արտակարգ դրության ժամանակ, թե դրա ավարտից հետո դա որևէ կապ չունի։ Իսկ հիմա մենք խնդիր ենք դրել, որ մարդիկ հնարավորինս քիչ վարակվեն, եւ եթե մենք այսօր գիտական հաստատությունների, բուհական համակարգի, դպրոցների գործունեությունն ենք սահմանափակել եւ մնացած բազմաթիվ գործունեություն, կարծում եմ այդ մեկնաբանությունը տեղին չէ եւ ելի ուզում եմ ասել հնարավորության ի հայտ գալու իրավական հնարավորության պարագայում դեռ հարց է ովքեր հեղափոխության կողմնակիցները, թե կառավարության հակառակորդները ավելի շուտ եւ ավելի շատ եւ ավելի մեծաքանակ ու բազմաքանակ հանրահավաքներ կանեն եւ դեռ հարց է ովքեր այդ հանրահավաքով շատ ավելի կոնկրետ, շատ ավելի գործնական, շատ ավելի արագ հարցեր կլուծեին կամ դեռ կլուծեն այդ հանրահավաքների միջոցով։ Ամեն դեպքում կապրենք կտեսնենք։ Երկրորդը Armenpress լրատվական գործակալությունից Շանթ Խողաթյանը հարցնում է. Պարոն վարչապետ, գաղտնիք չէ, որ ԵԱՏՄ երկրներում արտագնաաշխատանք իրականացնող բազմաթիվ ՀՀ քաղաքացիներ կորոնավիրուսով պայմանավորված սահմանների փակ լինելու պատճառով չեն կարողացել մեկնել։ Արդյոք գործընկերների հետ քննարկել եք այդ հարցը, կարող եք մոտավոր ժամկետներ նշել, թե երբ հնարավոր կլինի վերականգնել կանոնավոր ուղևորահոսքերը Հայաստանի եւ ԵԱՏՄ երկրների, մասնավորապես Ռուսաստանի միջև։ Դա կախված է ոչ միայն Հայաստանում, այլև Ռուսաստանում տիրող հակահամաճարակային իրավիճակից, բայց մեր հիմնական պլանն այն է, որ մենք մեր քաղաքացիների համար փորձենք աշխատատեղեր ստեղծել Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի նրանք այստեղ աշխատելու հնարավորություն ունենան եւ ոչ թե մեկնեն Հայաստանից դուրս։ Ամեն դեպքում մենք կապիտալ ծրագրերով ինչ խոստացել ենք, որ 100 նոր նախագիծ պետք է ներկայացնենք կապիտալ շինարարության ոլորտում, դրանց մի մասով արդեն մրցույթները տեղի են ունենում եւ ես հույս ունեմ, որ անհրաժեշտ էֆեկտիվության այդ գործը կիրականացվի եւ արտագնա աշխատանքի մեկնող մեր հայրենակիցները հնարավորություն կունենան տեղում աշխատել։ Ամեն դեպս մենք մեր լավագույն ցանկությունը այդ է եւ հույս ունեմ, որ կկարողանանք առնվազն մեծ մասով իրականացնել այս նպատակը։ Շնորհակալ եմ։